Եվ պարոն Հովհաննիսյան, ինչպիսին է իրավիճակը Վարդենիսի հատվածում, որովհետև օմբուդսմենը տեղեկացրել է, որ ադրբեջանական անօթաչու թռչող սարքերի պատճառով դադարեցրել է իր փաստաբանական աշխատանքները Վարդենիս քաղաքում ու նաև մի շարք այլ գյուղերում, ինչպիսին է իրավիճակը։ Ընդհանուր առմամբ թռչող սարքերի հետախուզական հարվածային ԱԹՍ-ների եւ այլ գործունեությունը կա եւ ոչ միայն այս ուղությամբ, բայց ակտիվ մարտական գործողություններ Հայաստանի Հանրապետության սահմանների կոնկրետ այդ հատվածում չկա։ Շնորհակալություն։ Անցնենք էլեկտրոնային հարցերին։ Ուրեմն նոր Հայաստան հեռուստատեսությունից Թշնամ ուղղաթիռի խոսում է ԹՊ-ում, որն ընկել է իր տարածքում ինչ ռազմական ու դիվանագիտական դեպքեր կարող ունենալ։ Դժվարանում եմ պատասխանել հետևանքների մասին, իմ կարծիքով Վարսկաստանը համապատասխան արձագանք կտա եւ նախորդ օրերին էլ ադրբեջանական սպառազինության էլի գործածությունը եղել էր։ Մի դիտմամբ թե պատահմամբ թե գիտեմ ըստ իրավիճակի, որից տուժել էր էլի Պարսկաստանի տարածքը։ Նորից նույն հերոս ընկերությունից հարց գրանցվել են արդյոք դեպի թշնամին կիրառել է միջազգային կոմիտեով արգելված զինատեսակներ։ Զինատեսակներ այս պահին չունենք արձանագրված, որ հստակ արգելված են եղել, չնայած ծանր հանետեր են կիրառվել, ինչու՞ չէ, այստեղ մի հետ արխիվ դրվակ կա, որ ուղիղ կապ չունի զինատեսակների հետ, բայց այսօր եղավ նաև հաղորդագրություն Արցախի հանրապետությունից, որ անել թե ինչ process-ը կա